2016 թվականի հունիսի 9-ից 12 ընկած ժամանակահատվածում Կոտայքի մարզի Հանքավան համայնքում կազմակերպվել է «Բազե Կոտայք 2016» մարզային երիտասարդական հավաքը, որն այս տարի նվիրվել է Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձին և Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման 20-ամյա հոբելյանին։ Մարզային երիտասարդական հավաքի բացման հանդիսավոր արարողությունն իրականացրել և երիտասարդներին ողջունել է Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը։ Հարգելի երիտասարդներ, հարգելի գործընկերներ, Կոտայք Բազե 2016-ը հայտարարում եմ բացված։ Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետարանի և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Կոտայքի մարզային երիտասարդական կենտրոնի նախաձեռնությամբ իրականացված հավաքին մասնակցել են մարզի քաղաքային և գյուղական համայնքներից ներկայացված 25 երիտասարդական ջոկատներ։ Բազե Կոտայք մարզային երիտասարդական հավաքը նպատակ է ունեցել մերձեցնել մարզի տարբեր համայնքները ներկայացնող 18-ից 30 տարեկան երիտասարդների, ովքեր միասին 3 օր շարունակ անցկացրել են մարզական, մշակութային և այլ մրցույթներով լի, ինչպես նաև հետաքրքիր հանդիպումներով և ծանոթություններով հարուստ օրեր Բազե հավաքում։ Մարզի երիտասարդների համար կազմակերպվել են երգի, պարի, նորաձևության, նկարչության մրցույթներ, նրանք մասնակցել են նաև սպորտային ինքնատիպ մրցաշարերի՝ շախմատի, ֆուտբոլի, վոլեյբոլի, սեղանի թենիսի և պարանի ձգման մարզաձևերում։ Երիտասարդներն այս տարի ակտիվորեն մասնակցել են նաև հրաձգություն և ինքնաձիգի քանդում հավաքում մրցույթներին, ինչպես նաև Brain Ring ինտելեկտուալ խաղին։ Բազե Կոտայք 2016 մարզային երիտասարդական հավաքն ամփոփվել է գալա համերգ մրցանակաբաշխությամբ, որին մասնակցել են Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը, Կոտայքի մարզի քաղաքային և գյուղական համայնքների ղեկավարներ, մտավորականներ։ Գալա համերգի շրջանակներում ներկայացված բոլոր կատարումներն ունեցել են ազգային ու հայրենասիրական ինքնատիպ դրսևորումներ։ Միջոցառման շրջանակներում երիտասարդ բազեականներին ողջունել են նախնական զինվորական պատրաստություն առարկայի դպրոցականների օլիմպիադայի մարզային փուլի հաղթող թիմի աշակերտներն իրենց ռազմահայրենասիրական ցուցադրություններով։ Բազե Կոտայք 2016 մարզային երիտասարդական հավաքի ընթացքում ձևավորվել է 2016 թվականի օգոստոս ամսին Ծաղկաձորում կայանալիք Բազե 2016 համահայկական երիտասարդական հավաքի Կոտայք ջոկատի կազմը։